այս օրերին եւ այս պահին հատկապես կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարության դիմաց մի խումբ երիտասարդներ, որոնց մի մասը հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական թևի ներկայացուցիչներն են, մի մասը հայ բանասիրական եւ պատմության ֆակուլտետի ուսանողները, պահանջում են ձեր թիմակից նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Ոնց եք վերաբերվում այս պահանջին։ Պահանջը իմ համար իրոք անհասկանալի է։ Պարոն Արայիկ Հարությունյանի քաղաքականությունը մեզ բոլորիս հայտնի, ուղղված է կրթությունը մրցունակ դարձնելուն, եւ մենք գիտենք, որ կրթության ոլորտում լուրջ բարեփոխումներ են պետք իրականացնել, եւ այդ բարեփոխումների հենց առաջին բաղադրիչ քայլերից մեկը սա է, որը որ ես տեսնում եմ, եւ այդ կրթությունը մրցունակ դարձնելու ճանապարհին իհարկե բազմաթիվ փոփոխություններ պետք է կատարվեն, ինչը ես գտնում եմ, որ տեղին է եւ անհրաժեշտ։ Այս իմաստով ես իմ համար անհասկանալի է, թե բողոքը ինչում է կայանում, եւ ավելի պրակտիկ օրինակ բերեմ։ Մի ուսանող տարիներից սկսած այդ հարցը միշտ արձացվել է հատկապես ուսանողության շրջանում, առայն որ մասնագիտական բուհերում անցնում են հաճախ այնպիսի առարկաներ, որոնք դպրոցում միջնակարգ հաստատություններում արդեն բավարար չափով անցել են, եւ մասնագիտություն ստանալու համար որևէ առնչություն չունեն, այսպես ասեմ, այդ մասնագիտությունների հետ, եւ ավելորդ ծանրաբերում են գրաֆիկը ուսումնական, ինչի հետևանքով էլ շատ ու շատ մասնագիտական առարկաներ հնարավորություն չի լինում ավելի խորը ուսումնասիրել եւ ուսուցանել։ Այս իմաստով գտնում եմ, սա շատ ճիշտ քայլ է, եւ որոշ այն առարկաները, որոնք բավարար խորությամբ ուսումնասիրվում են միջնակարգ դպրոցներում, այդ առարկաների հետ ունեցող արդեն բարձրագույն ուսումնական հաստատությունների համապատասխան ֆակուլտետներում թողնել այդ ղեկավարության հայեցողությանը եւ պարտադիր չդարձնել դրանց ուսումնառությունը։ Այս առումով գտնում եմ, որ առաջին քայլերն են այդ կրթությունը մրցունակ դարձնելու ուղղությամբ, եւ պետք է պաշտպանել այդ քայլերը։ Ուսանողների եւ երիտասարդների պահանջը այսօր ոնց հասկացանք փոխված էր, որովհետեւ բացի լեզվի, գրականության եւ պատմության առարկաների ոչ պարտադիրի այս դրույթը նշելը, նշում էին նաեւ նախարարության կողմից տրամադրված միջոցները, տարբեր միջոցառումների, այդ թվում ֆիլմի, բեմադրության եւ այլնի համար, եւ ուսանողները հատկապես նշում էին, որ վիրավորված են այն փաստից, որ նախարարը իրենց անդաստիրակ է անվանել։ Այս բոլոր մտահոգություններին դուք ինչ հայացքով եք նայում, ձեզ այսպես ասած նույնպես մտահոգել է, եւ որքանով էր արդարացի, որ նախարարը նրանց դիմեր անդաստիրակ եզրույթով։ Ֆինանսավորման հետ կապված տարբեր պրոյեկտների հետ կապված պետք է ասեմ, որ նախարարությունը բավարար հիմքեր է ներկայացրել եւ պարզաբանումներ այս ուղությամբ որևէ մտահոգություն չկա, ինչ վերաբերում է նախարարի կողմից անդաստիրակ եզրույթին, ապա ես կարծում եմ, որ դա որևէ մեկին ուղված չի եղել, այլ ընդհանուր կերպով է ասվել, ինչ որ երևույթի նկատմամբ, ես կոնկրետ այդ եզրույթի արտահայտումը չեմ լսել, սակայն վստահ եմ, որ ընդհանուր պետք է ասած լինի, եւ ամենակարևորը, ես չեմ գտնում, որ սա ողջ ուսանողության պահանջն է, ես վստահ եմ դրանում, եւ նաեւ իմ անձնական կապերով եւ շփվելով ուսանողության հետ ես տեսնում եմ, որ բոլորը մեծամասնությունը սատար է այդ որոշումներին։ Տեսեք, դուք ասում եք ընդհանուր է ասել, բայց այդքան էլ դա այդպես չէ, որովհետև այսպես է եղել, հա, կոնտեքստը, որ դաշնակցության երիտասարդները անդաստիրակ են, իսկ մյուսների հետ կարելի է քննարկման գնալ, եւ երիտասարդության վրթովման ալիքը հենց սրանից է գալիս։ Վրթովմունքը, եթե այդպես է, թե վրթովմունքը իրավական դաշտ մտնի, եւ եթե ինչ որ մեկը վիրավորվել է եւ գտնում է, որ դա հասցեական է, կարող է իրավական ճանապարհով լուծում տալ հարցին եւ գնահատական տալ այդ հայտարարությանը։ ես ներկայում ձեռնպահ կմնամ այդ հայտարարությանը գնահատական տալ, որովհետեւ ականատես չեմ եղել, սակայն վստահ եմ, որ դա ընդհանուր ասված եզրույթ է եղել եւ որևէ մեկին չի վիրավորել։
կառավարության թիմից այս պահին, միջև այս պահը միայն Արայք Հարությունյանի նկատմամբ է, որ հնչել է հրաժարականի պահանջ որոշ հատվածի կողմից, մյուսների մասով նման, թեև դժգոհություններ կան, բայց նման բան չի հնչել, ձեր ներսում ներքին քննարկումներ կամ խորհրդակցություններ հենց նախարարությունում ունեցել եք կամ կունենաք, թե այ որտեղ է նախարարը թերացել, որ այդպիսի պահանջը առաջ եկել? Ազգային ժողովը, ինչպես գիտեք, ունի վերահսկողական լիազորություն, եւ այդ վերահսկողական լիազորությունների սահմաններում իհարկե գործադիրի ցանկացած գործողություն, քաղաքականություն մանրամասն դիտարկվում եւ քննարկվում է, ես եւ այս առումով իհարկե բոլոր այն գործողությունները, որոնք թեկուզ եւ բարեփոխումներին են ուղղված, մանրամասն քննարկվում ազգային ժողովում, ներկայացնում են մեր դիտարկումները, առաջարկությունները, եւ դա անընդհատ պրոցես է ու միշտ կա եւ կլինի։ Եվ դառնալով քաղաքական մեկ այլ թեմայի, երեք Արցախում հակուսակության համագումարից հետո Արցախի նախկին պետական նախարար Արայք Հարությունյանը այսպիսի մի դիտարկում է արել, որ բոլոր այն ուժերը, որոնք դեմ են իշխանությունների կողմից առաջադրված մադրիդյան սկզբունքներին եւ առհասարակ արցախյան հարցի շուրջ ունեցած հայաստանյան իշխանությունների դիտարկումներին դավադիր ուժեր են։ Մենք ուզում ենք հասկանալ, ինչ դավադիր ուժերի մասին կարող է խոսք գնալ եւ արդյոք հայաստանյան իշխանությունները կիսում են այս տեսակետը։ Բոլորս միանշանակ ընդունում ենք արցախի հարցի կարեւորությունը Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի համար։ Եվ այս համատեքստում իհարկե աներկբա է, որ Արցախի հարցի նկատմամբ դիրքորոշումը Հայաստանի եւ Արցախի, Հայաստանում եւ Արցախում պետք է նույնը լինի, եւ ինչն էլ եւ նույնն է, եւ կարծում եմ, որ Արայք Հարությունյանը ընդամենը փաստել է այդ հանգամանքը, որ չի կարող տարաձայնություններ լինել հիմնական հարցերի նկատմամբ, ինչը վերաբերում է Արցախին։ Տարաձայնություններ ուղղակի չեն կարող լինել եւ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում։